Եվ այսպես ուշադրություն, հայերի վրեժը կլուծեն հույները, պատերազմը հայտարարված է։ Հունաստան-Թուրքիա լարվածությունը սրվում է, Անկարան արձագանքել է Աթենքի։ Թուրքիայի արտաքին գործերի նախարարության մամուլի խոսնակ Թանժու Բիգլիչը գրավոր հայտարարությամբ հակադարձել է Հունաստանի արտգործնախարար Նիկոս Դենդիասին, հաղորդում է Էրմենի Հաբերը։ Թանժու Բիլգիչը նշել է, որ իբր Հունաստանը չի կարողանում մարզել տարածաշրջանում խաղաղության և կայունության հաստատման գործում Թուրքիայի ունեցած առանցքային դերը։ Ողջախոհության, ազնվության և անկեղծության են գրավիրում Հունաստանին, որը մի կողմից երկխոսություն է ասում, իսկ մյուս կողմից ամեն օր Թուրքիայի վերաբերյալ թշնամական և սադրիչ հայտարարություններ է անում, շեշտել է նա։ Հիշեցնենք, որ Աթենքում Եգիպտոսի, Ֆրանսիայի և Կիպրոսի արտաքին գործերի նախարարների հետ հանդիպման ժամանակ Դենդիասը հայտարարել էր, որ տարածաշրջանում Հունաստանի առջև ծառացած դժվարությունների ընդհանուր հայտարարը իրենց հարևան Թուրքիան է։ ԱՄՆ-ի, Մեծ Բրիտանիայի և Էրդողանի մուրազները փորն են մնում։ Վլադիմիր Պուտինը պատասխանեց։ Հայկ Այվազյանը գրում է. Վերջին երկու օրը համացանցում պատտվում է թուրք ծայրահեղական խմբավորման առաջնորդ Դևլեթ Բահչելի քարտեզների նկարը Էրդողանին, որի վրա պատկերված է թուրքական աշխարհի քարտեզը, որ մի մասը նաև ներկայիս Ռուսաստանի տարածքի վրա է պատկերած։ Եվ ահա, Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը Պեսկովի շուրթերով կոշտ պատասխան տվեց Էրդողանին։ Իհարկե Ռուսաստանի պատմություն չիմացողները կամ իմացող, բայց պատմության օրինաչափությունները չտեսնող մարդիկ սկսեցին տարածել Պեսկովի ասածը որպես Ռուսաստանի իբր թույլ պատասխան։ Իրականում Պեսկովի, Պուտինի պատասխանը լայն հանրության համար չէր, այլ հենց Էրդողանի և իր տերերի, ԱՄՆ-ի և Մեծ Բրիտանիայի։ Իսկ ինչ ասաց Պեսկովը։ Մեր թուրք գործընկերները սնուցում են թյուրքերի միասնության գաղափարը։ Դա նորմալ է։ Ուշադրություն դարձրեք, որ Պեսկովը նորմալ է համարում թյուրքերի միասնության, այլ ոչ թե միավորման գաղափարը։ Միասնությունը նորմալ կարելի է համարել ցանկացած էթնոսի համար, այդ թվում նաև հայերի, բայց դա չի նշանակում, որ այդ միասնությունը կարող է վերածվել տարածքային միավորման։ Ես մեկ բանի համար կարող եմ ափսոսալ, այն է, որ քարտեզի վրա չկա մեծ կարմիր աստղը թուրքական աշխարհի կենտրոնում։ Այն Թուրքիայում չէ, այն գտնվում է Ռուսաստանի Դաշնության տարածքում, Ալթայում, ցանկացած թուրքի համար այդ սուրբ վայրում, որտեղից նրանք եկել են։ Սա այն է, ինչ ես ասում եմ որպես թուրք հագետ։ Պուտինը փաստացի ասում է, որ թուրք էթնոսի կենտրոնը Ռուսաստանում է, եւ այն ինտեգրված է ռուսաց լեզվի, ռուսաց մշակույթի ներքո, եւ այդպիսին էլ մնալու է։ Պուտինը ասում է, որ Ռուսաստանի թուրքերը լինելու են Ռուսաստանի պրոյեկտում, միավորված ռուսաց լեզվի եւ ռուսաց մշակույթի ներքո, բայց ոչ երբեք ԱՄՆ եւ Մեծ Բրիտանիայի թուրքական ազգայնականության մեծ թուրան պրոյեկտի։ Նախիջևանում ադրբեջանցիները թուրք մասնակետների հետ սկսել են վարժանքներ իրականացնել։ Slim.am-ը գրում է. Ադրբեջանի համազորային բանակի հատուկ ջոկատայինները տակտիկական հատուկ վարժանքներ են իրականացնում Նախիջևանի ինքնավար հանրապետությունում։ Ադրբեջանական ԶԼՄ-ների հաղորդմամբ վարժանքների սցենարի համաձայն, որոնց հետևել են հատուկ ջոկատայինների հրամանատար գեներալ գնդապետ Քերեմ Մուստաֆաևը եւ Թուրքիայի զու ներկայացուցիչները, հատուկ նշանակ Ակոցյան ստորաբաժանումները գործողություններ են իրականացնում սադրանք նախապատրաստող ահաբեկչական խմբավորման պարագլխին ձերբակալելու եւ պայմանական թշնամու զինամթերքով պահեսները ոչնչացնելու նպատակով։ Վարժանքներին ներգրավվել են նաեւ ուղաթիռներ։ Ինչու Ադրբեջանը պատերազմեց Փաշինյանի օրոք եւ ինչու է այժմ ելույժի ճանապարով միջանցք ուզում Սյունիքով։ Ինչու դա չէր անում նախկինում։ Այս հարցը ունի շատ պարզ պատասխան։ Ստյոպ Աղամալյան, Factory News Ket Online-ը գրում է։ Ստյոպ Աղամալյանը իր էջում գրում է. Ինչու Ադրբեջանը Փաշինյանի օրոք պատերազմեց ու ինչու է հիմա ելույժի ճանապարով միջանցք ուզում Սյունիքով։ Ինչու դա չէր անում նախկինում։ Այս հարցը ունի մի շատ պարզ պատասխան, որովհետեւ Նիկոլը մինչև հիմա միակ ղեկավարն է, որ Արցախի տարածքը ոչ ոքի չի խոստացել և պարզ ասել է, Արցախը Հայաստան է և վերջ։ Բանակցությունների մեջ էր ուզում ներգրավել նաև Արցախը, որը բանակցության սեղանից դուրս էր հանել Ռոբերտ Քոչարյանը։ Փաշինյանը ի տարբերություն Ռոբի և Սերժի երբեմն մեղրին ազերիներին տալու պայմանավորվածություն ձեռք չի բերել ու երեկ էլ պարզ ասաց, որ անգամ միջանցք տրամադրելու բանակցություններ չի կարող լինել։ Ահա պատճառը ազերիների հիստերիայի։ Մարդիկ բան են պայմանավորվել։ Հիմա էս Փաշինյանը եկել և բոլոր պայմանավորվածությունները
հարվածությունները փոզմիշ է անում։ Հայաստանի Հանրապետության մինչև հիմա ղեկավարներից Ադրբեջանի միակ թշնամին դա Նիկոլ Փաշինյանն է, ու դա իմ համար իրական պարտավորվածություն է, ընտրել հենց իրեն։ Իմ երկրի վարչապետը պետք է լինի հենց Նիկոլ Փաշինյանը։ Խաղաղություն եւ բարօրություն մեր երկրին։ Ես խոսում եմ ձեզ հետ ուղղակի անկեղծ, կիսում եմ իմ մտքերը։ Դուք շատ ճիշտ մտքեր եք արտահայտում, և ես իրականում կցանկանայի, որ հայ ժողովուրդը կամ հայ ժողովուրդը իրոք ինքը գիտակից է, բայց հայ ժողովրդի մեջ կան որոշակի կներեք շան ծնունդներ, որոնք փորձում են երկիրը պարակտել, բայց ասեմ, շան ծնունդներին կարող եմ ես ասել, որ դա ձեզ մոտ չի ստացվելու։ Թեկուզ Հոխիկյան լինեք դուք, դուք այն, որ առաջ հեղափոխական էիք, հետո ընդդիմադիր դարձաք, մենք գիտենք, լավ գիտակցում ենք, թե դուք ով եք, ձեր ապրած կյանքով, դուք ընդամենը թշնամի եք Հայաստանի ներսում, Թուրքի զավակ, կարելի է այսպես անվանել, կամ Թուրքից բռնաբարվածի զավակ, կարող եմ էլի այսպես անվանել, որը փորձում է երկրում ստեղծել պարակտում։ Իսկ որ երկրում, ով սկսում է ստեղծել պարակտում, նա թշնամի է։ Լավ, գնամ կողքի և խոսեմ մի փոքր կամ ծրվեմ, այսպես ասած, այս ամենից, որպեսի ավելի ճիշտ լինի և շատ չջայնանամ հայհոյանքներ չհնչեցնեմ ձեր հասցեներին, այո, երկիրը քանդում են թշնամիները, բայց պետք է ասեմ ու կոչ անեմ հայ ժողովրդին, հայ ժողովուրդ ինչ տեղի է ունենում կամ ինչ տեղի է ունենում, դա եկել է կոպիտ ասած մեր դիվանագիտական սխալներից, 30 տարի խապելով մարդկանց, 30 տարի ստելով մարդկանց, այն ինչը որ, այո, խապելությամբ մենք պահել ենք, հիմա տալիս ենք իրենց։ Սիրելի Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, 30 տարի շարունակ ձեր աչքերին թոզ են փչել մեր երկրում ապրող օլիգարխները, մեր երկրում հարստացող օլիգարխները, անօրինական հարստացող օլիգարխները, չեմ վախենա անուններ տալուց, բայց հիմա դրա ժամանակը չէ խոսելու, և դրա ժամանակը չէ ընտրությունների մասին խոսելու կամ առհասարակ, բայց ես ձեզ կարող եմ ասել միայն մի բան, մի տրվեք սադրանքների, ասում է պապական ասած մի խոսքա, եթե 5 գիշ կամ 5 շաշ հայկական լեզվով ասած գնում է մի հատ կեղտի վրա, մի հատ գիտակից հայը, ընկնում է ալիքի տակ և գնում այդ 5-ի հետևից, մտածելով, որ նրանք ճիշտ են։ Հիմա ես ձեզ խորհուրդ եմ տալիս, մի տրվեք սադրանքների, մի գնացեք այդ սատանաների հետևից։ Մենք չենք պայքարել 30 տարի, որ մենք գնանք սրանց հետևից։ Մենք կորցնելու ոչ մի բան այլևս չունենք։ Ինչ կորցնելու ենք, կորցրեցինք։ Ամենաթանկ բանը, որ կորցրեցինք, դրանք մարդկային կյանքերն էին։ Կարելի է միտեղ